Սիրելի Կարեն, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը բերում է խնդիրներ եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում, կա խնդիրներ նաեւ պետական, իրավական դռների հետ կապված։ Սիրելի Կարեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք եւ կլինի հաջողություն եւ կլինի երջանկություն, սիրելի Կարեն։ Փակված էր ամեն ինչ, փակված էր ամեն ինչ, պետական դռների հետ կապված շատ վտանգավոր իրավիճակ է, սիրելի Կարեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Էդիտա, 42 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Էդիտայի համար։ Էդիտա, 42 տարեկան։ Էդիտա, 42 տարեկան։ Սիրելի Էդիտա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ քանդում է, դուք հենց հիմա շատ մեծ պրոբլեմների մեջ եք, եւ անձնական, եւ ֆինանսական, ամեն ինչ կիսատ է, ամեն ինչ թերի է, ինչին ձեռք եք տալիս, քանդվում է։ Կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Էդիտա, հնարավոր է այրան համակարգի հետ կապված, սիրելի նաև հորմոնալ ֆոնի հետ կապված, սիրելի Էդիտա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի երջանկություն եւ կլինի ֆինանսական հաջողություն եւ կլինի առողջություն։ Խնդիրներ կա, բարդություններ կա, որովհետեւ ձեր վրա մագիա կա, սիրելի Էդիտա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ձեր լայքերը, ձեր սրտիկները, ձեր նվերները շատ մեծ շնորհակալ է ինձ համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով նույնպես ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Վարսեր, 42 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարսերի համար։ Վարսեր, 42 տարեկան անձնական։ Սիրելի Վարսեր, ճիշտ է, կա անձնական խնդիրներ, դժվարություններ, բայց դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրները թողնել անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված, դուք հնարավորություն կունենաք տիեզերքի տված այդ հաջողությունից օգտվելու, հաջողություն է ցույց տալիս։ Սիրելի Վարսեր, Աշոտ Աննա, հարաբերությունների վերջ է, ավարտ է, թե ոչ։ Աշոտ Աննա, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Աշոտ Աննա։ Կա խնդիրներ, սիրելի Աշոտ։ Ընդհանրապես, գիտեք ինչ, սիրելի Աշոտ, տարօրինակ իրավիճակ է։ Մեկ ձեր հարաբերությունները զարգանում են, մեկ քանդվում են։ Սիրելի Աշոտ, այստեղ ցույց է տալիս, որ հատկապես ձեր վրա կա թուղթուգիր, որը չի թողնում, որ ձեր հարաբերությունները լավանան, որպեսզի ձեր մեջ լինի հարաբերություն, որպեսզի լինի երջանկություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, նոր հնարավոր է, որ հարաբերությունները լավանա։ Իսկ եթե չմաքրվի, ընդհակառակը ցույց է տալիս, որ ավարտ, ցույց է տալիս վերջաբան, նույնիսկ շատ ցավոտ վերջաբան, սիրելի Աշոտ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ինգա, 29 տարեկան, ընդհանուր։ Ինգա, 29 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ինգայի համար։ Ինգա, 29 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Ինգա, որովհետև, սիրելի Ինգա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, և անձնականն է փակված, և գործնականն է փակված, վազում, վազում եք, տեղ չեք հասնում, ամեն ինչ ապարդյուն է, սիրելի Ինգա, ոչ սեր, ոչ ընտանիք, ոչ միություն, ոչ ջերմություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, սիրելի Ինգա։ Ամեն ինչ փակված է։ Աշոտ, 28 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Աշոտ, 28 տարեկան, ընդհանուր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների համար։ Շնորհակալ եմ, Աշոտ։ Սիրելի Աշոտ, ձեր և անձնական կյանքի մեջ է լինելու հաջողություն, և ձեր ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն։ Պետական դռների հետ կապված խնդիրներ էլ կար, դուք այդ խնդիրներից հաջողությամբ դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Աշոտ, հաջողություն, երջանկություն, խնդիրներից դուրս գալու հնարավորություն է ցույց տալիս։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Աշոտ, 54 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Աշոտ, 54 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Սիրելի Աշոտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր ֆինանսականը, քանդվում է ամեն ինչ, սիրելի Աշոտ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի ֆինանսական հաջողություն, որպեսզի լինի անձնական երջանկություն։ Տանյա, 58 տարեկան, առողջական։ Տանյա, 58 տարեկան, առողջական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տանյայի համար։ Տանյա, 58 տարեկան, առողջական։ Սիրելի Տանյա, կա լավացում, կա ապաքինում, անպայման դիմեք բժիշկների, անպայման կատարեք բժիշկների ցուցումները, կա լավացում, կա ապաքինում, սիրելի Տանյա։ Էրիկա, 22 տարեկան, անձնական։ Էրիկա, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էրիկայի համար։ Էրիկա, 22 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Էրիկա։ Կա խնդիրներ։ Սիրելի Էրիկա, ճիշտ է, կա խնդիրներ, բայց ցույց է տալիս, որ այդ խնդիրները ժամանակավոր են։ Ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Սկզբից ձեր մասնագիտական, գործնական ոլորտում կլինի հաջողություն, հետագայում նաև ձեր անձնական ոլորտում։ Ճիշտ է, ինչ-որ վախեր կա, որ կա նեգատիվ, որ ամեն ինչ փակում է, ոչ, սիրելի Էրիկա, ուղղակի այդ մարդիկ, ում հետ որ դուք հանդիպել եք, դա այդ մարդիկ ճակատագրով ձեզ համար նախատեսված չեն, հանգիստ եղեք, առաջ գնացեք, դուք ունեք անձնական երջանկություն, դուք ունեք ֆինանսական հաջողության հնարավորություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հռիփսիմե, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հռիփսիմեի համար։ Հռիփսիմե, 21 տարեկան, անձնական։ կա խնդիրներ, սիրելի Հռիփսիմե։ Սիրելի Հռիփսիմե, ձեր անձնական կյանքի մեջ ինչ-որ գործողություն եղավ, որը ձեզ շատ մեծ ցավ է պատճառում, բայց մի վախեցեք, և ձեր անձնական կյանքի մեջ, և ձեր գործնական, ֆինանսական կյանքի մեջ լինելու է հաջողություն։ Սեր, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Հռիփսիմե։ Ալիսա, 24 տարեկան, ամուսնություն։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալիսայի համար։ Ալիսա, 24 տարեկան, ամուսնություն։ Սիրելի Ալիսա, լինելու է ամուսնություն, լավ է, երջանիկ ամուսնություն, ձեզանից էլ աշխատանք եմ սպասում։ Լինելու է երջանիկ ամուսնություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Սարգիս, 19 տարեկան, ուսում, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սարգիս, 19 տարեկան, ուսում։ Սիրելի Սարգիս, ինչ ուղղությամբ գնում եք, ճիշտ եք գնում, ձեր մասնագիտական ոլորտում դուք կունենաք մեծ հաջողություն, մեծ առաջընթաց, ինչ որ ցանկանում եք, կստանաք, կդառնաք, ոչ միայն ձեր ուսման ոլորտում կլինի հաջողություն, սիրելի Սարգիս, ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ կլինի հաջողություն, կլինի երջանկություն։ Ինչ որ մասնագիտություն ցանկանում է, սիրելի Սարգիս, դուք ձեր մասնագիտությունը կստանաք։ Դիանա, 26 տարեկան, անձնական։ Դիանա, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դիանայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Դիանա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, նեղություն, խնդիր, պրոբլեմ թողնում եք անցյալում, սիրելի Դիանա։ Սյուզաննա, 39 տարեկան, Սյուզաննա, 39 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզաննայի համար։ Սյուզաննա, 39 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Սյուզաննա, ցույց է տալիս, որ կա խնդիրներ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, սիրելի Սյուզաննա, որի պատճառով ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դժվարություններ ու բարդություններ կա։ Ինչին ձեր է տալիս, քանդվում է, ոչ մի ավարտի հասցված ոլորտ չկա ձեր կյանքի մեջ, սիրելի Սյուզաննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն, սիրելի Սյուզաննա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Հայարփի, 20 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հայարփիի համար։ Հայարփի, 20 տարեկան։ Սիրելի Հայարփի, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ամեն ինչ քանդում է, ամեն ինչ փլուզում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, դուք դեռ երիտասարդ եք, որպեսզի լինի երջանկություն։ Եթե այս նեգատիվը ձեր վրայից չմաքրվի, սիրելի Հայարփի, ավելի բարդ, ավելի բարդ իրավիճակների առաջ եք կանգնելու դուք, սիրելի Հայարփի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Անահիտ, 39 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ, 39 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անահիտ։ Սիրելի Անահիտ, ձեր անձնականի վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականի վրա կա կախարդանք։ Ձեր անձնականը քնած է, որովհետև ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Անահիտ, որպեսզի լինի երջանկություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Մարինե, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե, 33 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե։ Կա խնդիրներ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Ձեր անձնականը քալիս-քալիս տեղ չի հասնում։ տարօրինակ որակական հատկություններ ունեցող անձնավորություններ են ձեզ մոտենում, որի հետ էլ ձեզ հաճելի չէ անձնական ոլորտը ստեղծել։ Բայց մի վախեցեք, սիրելի Մարինե, ձեր անձնական կյանքի մեջ կմտնի այնպիսի անձնավորություն, որի հետ դուք երջանիկ կլինեք։ Դա լինելու է մոտակա ժամանակահատվածում, սիրելի Մարինե, ձեզանից էլ աչքալուսանք եմ սպասում։ Հնարավոր է նաև այլ վայրում ապրող անձնավորության հետ լինի ձեր անձնական երջանկությունը, սիրելի Մարինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Արաքսյա, 46 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Արաքսյա, 46 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Արաքսյա, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, բայց մի վախեցեք, այդ խնդիրները ժամանակավոր են, դուք Աստծու կամքով հնարավորություն կունենաք և անձնական խնդիրներից հաղթանակով դուրս գալ, և գործնական խնդիրներից, ուղղակի շատ քիչ, շատ կարճ ժամանակահատված է ցույց տալիս, սիրելի Արաքսյա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Արա, 32 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արայի համար։ Արա, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Արա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Արա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, հաղթանակներ է ցույց տալիս։ Ինչ Արայի երազանքները, նպատակները կատարվելու են։ Աննա, 34 տարեկան, տան փոփոխություն կլինի, թե ոչ։ Աննա, 34 տարեկան, տան փոփոխություն կլինի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա բարդություններ, կա խնդիրներ, սիրելի Աննա, բայց տան փոփոխություն կլինի։ Ճիշտ է, դժվարություններ կա, ֆինանսական, փաստաթղթային, բայց վերջնական արդյունքում տան փոփոխություն կլինի։ Դա էլ ձեր ցանկությունն է, կկատարվի։ Սոֆիա, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոֆիայի համար։ Սոֆիա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Սոֆիա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչի մասին որ մտածում ես այս պահին, երազում ես, ձեր երազանքը, նպատակը կատարվելու է, սիրելի Սոֆիա։ Ձեր երազանքը, նպատակը կատարվելու է, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Սոֆիա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լիլիթ, 52 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 52 տարեկան։ Լիլիթ, 52 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 52 տարեկան։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, կա առողջական խնդիր, կա ֆինանսական պրոբլեմ, կա անձնական պրոբլեմ, ամեն ինչ թերի է, ամեն ինչ կիսատ է, դուք ձեր կյանքի մեջ ոչ մի անգամ ոնց որ չեք ուրախացել, սիրելի Լիլիթ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս անեծքը ձեր վրայից մաքրեք, եւ դուք դեռ ժամանակ ունեք ուրախանալու, դուք դեռ ժամանակ ունեք երջանիկ լինելու, կա առողջական խնդիր, սիրելի Լիլիթ, մաքրեք այս նեգատիվը, որպեսզի ավելի բարդություններ եւ պրոբլեմներ չլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Սեդա 20 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդայի համար։ Սեդա 20 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Սեդա։ Սիրելի Սեդա, ձեր անձնականը պիտք է կատարվեր, փակվավ, փակեցին։ Պետք է ձեր անձնական կյանքի մեջ երջանկություն լիներ, փակեցին։ Հիմա նույնիսկ ձեր մասնագիտական ոլորտը նույնպես փակված է։ Սիրելի Սեդա, ձեր վրա կա մագիա, նոր կատարված, դասակատարված, որը փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Սեդա, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Դուք էլ եք զարմանում, ի՞նչն էր պատճառը, որ չստացվեց։ Դե գիտեք ինչ, տարօրինակ ձևով քանդվեց, տարօրինակ ձևով քանդվեց, անսպասելի ձևով։ Սիրելի Սեդա, մաքրվեք այդ նեգատիվից, երջանկություն կլինի և հաջողություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Սեյրյան, 37 տարեկան, անձնական։ Սեյրյան, 37 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեյրյանի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սեյրյան, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ազատվելու եք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ձեր մեծ երազանքը, որ անձնական ոլորտում ունենաք երջանկություն, սիրելի Սեյրան, դա կատարվելու է։ Անի, 23 տարեկան, անձնական։ Անի, 23 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակներ էլ որ ունեք, դրանք կատարվելու են, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Անի։ Արփինե, 32 տարեկան, ընդհանուր։ Արփինե, 32 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Ընդհանրապես, սիրելի Արփինե, ոնց որ խառնաշփոթ իրավիճակ է ձեր անձնական, ֆինանսական կյանքի մեջ, դա ժամանակավոր է, շատ, շատ կարճ ժամանակահատվածում մոտ ապագայում և ձեր և անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Խնդիրներից էլ դուք հաղթանակով դուրս եք գալիս, ոնց որ Աստծո ձեռը ձեր վրա լինի, ինքը կարողանալու է ձեզ այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից դուրս հանի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Աննա, 35 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, ընդհանուր։ Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտները պրոբլեմների մեջ են, խնդիրներ, պրոբլեմներ, ամեն ինչ թերի, ոչ մի բան ավարտին հասցրած չէ, ոչ տուն, ոչ երջանկություն, սիրելի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Եթե այս նեգատիվը մնա, քանի գնա ավելի ամեն ինչ կքանդվի, ամեն ինչ կփլուզվի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, անչափահասներին չեմ նայում։ Սիրելի Էդգար, անչափահասներին չեմ նայում։ Հռիփսիկ, 21 տարեկան։ Հռիփսիկ, 21 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հռիփսիկի համար։ Հռիփսիկ, 21 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Հռիփսիկ, և ֆինանսական, և անձնական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Հռիփսիկ, ձեր տան վրա, ձեր ընտանիքի վրա թուղթուգիր կա, որը և ձեր ֆինանսական մասնագիտականն է փակում, և ձեր անձնականն է փակում։ Մենակ սա ձեր վրա չի, ձեր տան բոլոր անդամների վրա է, սիրելի Հռիփսիկ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս թուղթուգիրն, այս կախարդանքը, այս մագիան մաքրեք, որպեսզի լինի երջանկություն։ Ձեր տան մեջ ամեն ինչ տարած է։ Մեկը մեկին չեն ճանաչում, մեկը մեկին չեն հասկանում, օտարություն է, թշնամություն է տան մեջ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, և անձնական երջանկություն կլինի, և ֆինանսական հաջողություն կլինի։ Սիրան Բորիս, հաշտություն կլինի, թե ոչ։ Սիրան Բորիս, հաշտություն կլինի, թե ոչ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սիրանի և մեր սիրելի Բորիսի համար։ Այո, այո, սիրելի Սիրան, սիրելի Բորիս, դուք հաշտվեք, ձեր կյանքի մեջ կմտնի հաշտություն, կմտնի հաշտություն, կլինի հաշտություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ, Լուսիկ, 62 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսիկի համար։ Լուսիկ, 62 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Լուսիկ։ Սիրելի Լուսիկ, կա և ֆինանսական խնդիրներ, կա նաև առողջական խնդիրներ։ Սիրելի Լուսիկ, ձեր ընտանիքի վրա կա թուղթուգիր, ձեր տոհմի վրա կա թուղթուգիր, որը բերել է և առողջական խնդրի առաջ է կանգնեցրել, և ֆինանսական բարդությունների առաջ է կանգնեցրել։ Սիրելի Լուսիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից, ձեր ընտանիքի վրայից մաքրեք, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի լավացում և ապաքինում։ Բարդություններ եմ տեսնում, հատկապես ձեր առողջական ոլորտի հետ կապված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աղունիկ, 33 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աղունիկի համար։ Աղունիկ, 33 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Աղունիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա սատանայական գործողություն, որը ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտները դարձրել է անտանելի։ Դուք կանգնած եք պրոբլեմների առաջ։ Սիրելի Աղունիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Ալա 55 տարեկան, թուղթ ու գիրք կա թե ոչ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալայի համար։ Ալա, թուղթ ու գիրք կա թե ոչ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալայի համար։ Ալա, թուղթ ու գիրք կա թե ոչ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը, թուղթ ու գիրք կա թե ոչ։ Ընդհանրապես, սիրելի Ալա, ոչ թե թուղթ ու գիր է, այլ շատ մեծ տոհմական անեծք է։ Հատկապես ցույց է տալիս, դա գալիս է ձեր մայրական ազգի կողմից։ Ոչ թե մայրական ազգը ձեզի անիծել է, սիրելի Ալա, այլ ցույց է տալիս, որ մայրական ազգը այնպիսի կյանք է վարել, որ վատ կյանք, որ այդ բումերանգի ձևով դա փակում է ձեր անձնական երջանկությունը, ձեր ֆինանսական հաջողությունը։ Կան նաև ազգի մեջ խնդիրներ, առողջական խնդիրներ։ Դա հնարավոր է և գենետիկ հիվանդություն, և հոգեբանական հիվանդություն։ Սիրելի Աղունիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս տոհմական անեծքը ձեր վրայից մաքրեք, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Կարինէ, 46 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կարինէ, 46 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Կարինե, հաջողություն է ցույց տալիս, ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Պատկերացնում եք, սիրելի Կարինե, դա ոչ թե դանդաղ եկող հաղթանակներ է, այլ անակնկալ հաղթանակներ է, ֆինանսական, կրնա և աշխատանք լինի, կարող է և ժառանգություն ստանաք, բայց ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է նոր ձեռքբերումներ, սիրելի Կարինե։ Լիլիթ, 22 տարեկան, երկրորդ բալիկը կունենաք, թե ոչ։ Լիլիթ, 22 տարեկան, երկրորդ բալիկը կունենաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Բայց ոնց որ գրված էր երկրորդ բալիկ։ Մի վայրկյան, սիրելիներս, հա, երկրորդ չէ։ Լիլիթ, 22 տարեկան, բալիկ կունենաք, թե ոչ։ Լիլիթ, 22 տարեկան, բալիկ կունենաք, թե ոչ։ Լիլիթ, 22 տարեկան, բալիկ կունենաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը չի թողնում, որ դուք բալիկ ունենաք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, որ ձեր վրայից մաքրեք, դուք ոչ թե մի հատ բալիկ կունենաք, դուք շատ բալիկներ կունենաք։ Սիրելի Լիլիթ, անպայման այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք։ Այս նեգատիվը փակում է ձեր երեխա ունենալու հնարավորությունը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Դիանա, 46 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դիանայի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Դիանա, ընդհանուր։ Սիրելի Դիանա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ ունես, բոլորը կատարվելու են։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, սիրելի Դիանա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Իրինա, 47 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Իրինայի համար։ Իրինա, 47 տարեկան, անձնական։ Սիրելի Իրինա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Սիրելի Իրինա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը, ձեր ֆինանսականը փակված է, կա նաև առողջական խնդիր։ Սիրելի Իրինա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մարգարիտա, 59 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարիտայի համար։ Մարգարիտա, 59 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Մարգարիտա։ Սիրելի Մարգարիտա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդակ, որը բերում է ձեզ, կանգնեցնում է նման խնդիրների առաջ։ Փողը փող չի, անձնականը անձնականի նման չի, կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Մարգարիտա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և առողջական խնդիրները կգնան, և գործնական, անձնական ոլորտում կլինի հաջողություններ, կլինի նոր ձեռքբերումներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարինե, 36 տարեկան, ընդհանուր։ Նարինե, 36 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Նարինե, 36 տարեկան։ Սիրելի Նարինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, նոր հնարավորություններ, նոր ձեռքբերումներ, նոր մարդիկ, նոր համագործակցություն։ Սիրելի Նարինե, ձեր կյանքի մեջ գրվում է նոր հաղթական էջ։ Խնդիրներից, պրոբլեմներից դուք հաղթանակով դուրս եք գալիս, սիրելի Նարինե։ Ասյա, 20 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ասյայի համար։ Ասյա, 20 տարեկան, ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Ասյա։ Գիտեք ինչ, սիրելի Ասյա, ձեր վրա կա տոհմական անեծք։ Եվ անձնականն է փակվում, և գործնականն է փակվում։ Ճիշտ է, դուք դեռ երիտասարդ եք, բայց նաև կա առողջական խնդիրներ, կա առողջական խնդիրներ։ Գիտեք ինչ, սիրելի Ասյա, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և երջանկություն կլինի, և հաջողություն կլինի, և այդ առողջական խնդիրները, որի տակ դուք հիմա տառապում եք, ձեր այդ առողջական խնդիրները կթուլանան, դուք այդ առողջական խնդիրներից ձերբազատվեք, սիրելիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լաուրա, 23 տարեկան, անձնական։ Լաուրա, 23 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լաուրայի համար։ Սիրելի Լաուրա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք որ ունեք, ինչի մասին որ երազում եք, ձեր երազանքը կատարվելու է, սիրելի Լաուրա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նաիրա, 43 տարեկան, անձնական։ Նաիրա, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Սիրելի Նաիրա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, խնդիրներից էլ, պրոբլեմներից էլ հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Նաիրա, ձեր անձնական ոլորտում։ Ինչ երազանք, նպատակ, որ ունեք, ձեր երազանքը, նպատակը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շողեր, 34 տարեկան, անձնական։ Շողեր, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Շողերի համար։ Շողեր, 34 տարեկան, անձնական։ Սիրելի Շողեր, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են, ձեր կյանքի մեջ անձնական ոլորտում մտնելու է այնպիսի անձնավորություն, որի հետ դուք երջանիկ կյանք եք վարելու, սիրելի Շողեր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Արմինե, 43 տարեկան, ինչ է սպասվում։ Արմինե, 43 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Արմինե, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով խնդիրներ է սպասվում, կորուստներ է սպասվում, պրոբլեմների մեջ եք մտնելու և անձնական ոլորտը, և ֆինանսական ոլորտը, կա նաև առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիլվա, 38 տարեկան, անձնական։ Սիլվա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սիլվայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սիլվա։ Կա խնդիրներ և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, բայց սիրելի Սիլվա, կա նաև հաղթանակներ։ Ձեր և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, և գործնական ոլորտում։ Ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Կա ժամանակն է, դա շատ, շատ տարիներ չէ, շատ կարճ ժամանակահատվածում և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաղթանակներ։ Դավիթ, 32 տարեկան, անձնական։ Դավիթ, 32 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է ձեր անձնականը, որը փակում է ձեր ֆինանսական հաջողության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Դավիթ, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սեդա, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդայի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սեդա, 21 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Սեդա, և ֆինանսական, և անձնական ոլորտում, ոնց որ ձեր երազանքները փակված լինի, ձեր երազանքները ոնց որ չի կատարվում, բայց դա ուղղակի ձեր մտածմունքն է։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում, սիրելի Սեդա, լինելու է հաջողություն։ Ուղղակի շատ ճիշտ ժամանակ է ցույց տալիս։ շատ քիչ ժամանակ է ցույց տալիս։ Էլինա 20 տարեկան ավագա։ Էլինա 20 տարեկան ավագա։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Էլինայի համար։ Էլինա 20 տարեկան ավագա։ Կա խնդիրներ, սիրելի Էլինա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր եւ անձնական ոլորտում եւ գործնական ոլորտում կլինի հաջողություն, սիրելի Էլինա։ Հաջողություն է ցույց տալիս, հաջողություն, ձեր երազանքները, ձեր կյանքի բոլոր ոլորտների հետ կապված կատարվելու են։ Սիպան, 25 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Սիպանի համար։ Սիպան, սիրելի Սիպան, ձեր վրա կախարդանք կա, ձեր վրա թուղթ ու գիր կա, որը ընդհանուր փակում է։ Եւ անձնական ոլորտում կա խնդիրներ, եւ գործնական ոլորտում կա խնդիրներ, կա կախվածություններ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Սիպան, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Ձեր վրա կատարված թուղթ ու գիր կա, որը ամեն ինչ քանդում է։ Լիան Արթուր, բալիկ կունենաք, թե ոչ։ Լիան Արթուր, տղա բալիկ կունենաք, թե ոչ։ Լիան Արթուր։ Այո, այո, դուք տղա բալիկ կունենաք, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում, դուք տղա երեխա կունենաք, սիրելի Լիան, սիրելի Արթուր, այո։ Մետաքսե 25 տարեկան, աշխատանքի պատասխանը երբ կլինի։ Մետաքսե, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մետաքսեի համար։ Ձեր աշխատանքի պատասխանը կլինի, եւ շատ էլ լավ պատասխան կլինի, դրական պատասխան կլինի, պատասխանը կլինի ի օգուտ ձեզ, սիրելի Մետաքսե։ Սոնա, 22 տարեկան, Սոնա, 22 տարեկան, միություն կլինի, թե ոչ։ Սոնա, 22 տարեկան, միություն կլինի, թե ոչ։ Այո, սիրելի Սոնա, միություն կլինի, միություն կլինի, սիրելի Սոնա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Լիլիթ, 35 տարեկան, անձնական։ Լիլիթ, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը փակում է ձեր անձնականը, որը փակում է ձեր գործնականը։ Սիրելի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի երջանկություն եւ կլինի հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, ամեն ինչ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Եվգինե, 43 տարեկան, ընդհանուր։ Եվգինե, 43 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Եվգինեի համար։ Եվգինե, 43 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Եվգինե, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանքներ որ ունես, սիրելի Եվգինե, ձեր երազանքները կատարվելու է։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Եվգինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հայարփի 20 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայարփիի համար։ Հայարփի։ Կա խնդիրներ, սիրելի Հայարփի։ Սիրելի Հայարփի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք և մասնագիտական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում կլինեն խնդիրներ, կլինեն պրոբլեմներ, որը քանի գնա ավելի կբարդացնի ձեր կյանքը։ Սիրելի Հայարփի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մահմուդ, Մամուդ, 30 տարեկան, այս ամիս կնշանվեք, թե ոչ։ Մամուդ, 30 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մամուդի համար։ Այո, սիրելի Մամուդ, ցույց է տալիս, որ կլինի ամուսնություն, կլինի նշանադրություն։ Այո, սիրելի Մամուդ, կամուսնանաք, կամուսնանաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Բոլորիդ հարցերին չկարողացա պատասխանել, եղեք ներողամիտ, հաջորդ շաբաթ կիրակի միացեք և ես մեծ սրտի ձեր հարցերին կպատասխանեմ։ Եթե դուք ունեք հարազատներ, բարեկամներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենս պարահոգեբանի օգնությունը, իրեն նույնպես տեղյակ պահեք, որ նման ուղիղ եթերներ կան, իրենք թող նույնպես գրանցվեն, իրենք էլ տան իրենց հարցերը, ես էլ կարողանամ մեծ սիրով իրենց հարցերին պատասխանել։ Այսքանը, սիրելիներս, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Հաջողություն, ցտեսություն։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ում չկարողացա պատասխանել, հաջորդ շաբաթ կիրակի կմտնեմ ուղիղ եթեր և ձեր բոլորի հարցերին կպատասխանեմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար, շնորհակալ եմ լավ մեկնաբանությունների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Սիրելիներս, ես հիմա ավարտում եմ իմ ուղիղ եթերը։ Իմ ուղիղ եթերները պահպանվում են իմ բոլոր աղիքներում։ Գրանցվեք, որպեսզի դուք էլ կարողանաք այս ուղիղ եթերները տեսնեք։ Մարդ է կարող է պատահի արագ պատասխանել եմ, չեք կարողացել լսեք, կարող եք հետևել արդեն ձայնագրությունը, տեսահոլովակը, տեսնեք աշխատանքի պատասխանը։ Հաջողություն, սիրելիներս, հաջողություն։ Շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Հաջողություն, մինչև նոր հանդիպում։